Վարչապետ Նիկոլ Փաշինյանը պաշտոնական այցով վաղը կմեկնի Վրաստան։ Այսի շրջանակում Հայաստանի վարչապետը հանդիպումներ կունենա Վրաստանի վարչապետ Իրակլի Ղարիբաշվիլի և նախագահ Սալոմե Զուրաբիշվիլի հետ։ Նախատեսվում են հայ-վրացական բարձր մակարդակի բանակցություններ, որից հետո Հայաստանի և Վրաստանի վարչապետները հանդես կգան զանգվածային լրատվության միջոցների համար հայտարարություններով։ Այսի շրջանակում Նիկոլ Փաշինյանը նաև հարգանքի տուր կմատուցի Թբիլիսի հերոսների հրապարակում։ Նշենք, որ վարչապետի պաշտոնը վերընտրվելուց հետո Սան Նիկոլ Փաշինյանի երկրորդ այցն է։ Առաջին այցը աշխատանքային էր Հարևան, Իրանի Իսլամական Հանրապետություն։ Վարչապետ Նիկոլ Փաշինյան ընդունել է Հայաստանում Ֆրանսիայի արտակարգ և լիազոր նախկին դեսպան Ժոնաթան Լակոտին, որն արդեն ավարտում է դիվանագիտական առաքելությունը մեր երկրում։ Փաշինյանը նշել է, որ Լակոտի պաշտոնավարումն ընթացել է Հայաստանի և տարածաշրջանի համար բարդ իրադարձություններով լեցուն ժամանակաշրջանում։ Վարչապետը արձանագրել է, որ այդ ժամանակաշրջանը ոչ միայն բացասական ազդեցություն չի ունեցել հայ-ֆրանսիական առանձնաշնորհյալ հարաբերությունների վրա, այլև երկկողմ փոխգործակցությունը դարձել է առավել սերտ։ Միաժամանակ Կառավարության ղեկավարն ընդգծել է Ֆրանսիայի կարևոր դերը որպես ԵՀԿ Միսկի համանախագահ պետություն։ Ժոնաթան Լակոթը նշել է, որ Ֆրանսիան շարունակելու է սերտ համագործակցությունը Հայաստանի հետ տարբեր ոլորտներում, այդ թվում բարեփոխումներն առաջ մղելու նպատակով։ Արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը հանդիպում է ունեցել Արցախի արտգործնախարար Դավիթ Բաբայանի հետ։ Զրուցակիցները մտքեր են փոխանակել ադրբեջանա-թուրքական ագրեսիայից հետո Արցախում ստեղծված իրավիճակի եւ հումանիտար խնդիրների հասցեագրման ուղղությամբ տեղում իրականացվող աշխատանքների շուրջ։ Նախարարները առանձնահատուկ կարևորել են հայ ռազմագերիների եւ քաղաքացիական անձանց շուտապույտ եւ առանց նախապայմանների հայրենադարձումը, ինչպես նաեւ Արցախի ժողովրդի հատկապես տեղահանված արցախահայության իրավունքների վերականգնման եւ նրանց համապարփակ անվտանգության ապահովման համար անհրաժեշտ պայմանների ստեղծումը։ Անդրադառնալով Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրին, Հայաստանի և Արցախի արտգործնախարարներն ընդգծել են Միսկի խմբի համանախագահության շրջանակներում Ղարաբաղյան հակամարտության խաղաղ կարգավորման գործընթացի վերսկսման և համապարփակ ու տևական հանգուցալուծման անհրաժեշտությունը։ Միրզոյան ու Բաբյանը ևս մեկ անգամ շեշտել են Հայաստանի ինքնիշխան տարածքի նկատմամբ և Արցախի պաշտպանության բանակի հետ շփման գծում ադրբեջանական զինվաճուժերի կողմից իրականացվող ծադրիչ գործողությունների անթույլատրելությունը, ինչը խաթարում է տարածաշրջանային անվտանգության ու կայունության ուղղված ջանքերին։ Հայաստանի արտգործնախարարությունն արձագանքել է Լաչինի շրջանում մեկնարկած թուրք-ադրբեջանական զորավարժություններին։ Արտգործնախարարության խոսնակը թուրք-ադրբեջանական զորավարժությունների անցկացումը Հայաստանի և Արցախի սահմանների և Լաչինի միջանցքի մերձակայքում գնահատել է որպես դեսկալացիային միտված քայլերին վնասող գործողություն, որը չի համապատասխանում նոյեմբերի 9-ի Երակողմ հայտարարության ոգուն և խաթարում է տարածաշրջանում տևական խաղաղություն, անվտանգություն և կայունություն հաստատելու ջանքերը։ Երեք ժամը 19:30-ի սահմաններում Արցախի Մարտունու շրջանի Կարմիր շուկա թաղավարտ բնակավայրերի ուղությամբ տեղակայված դիրքերից ադրբեջանական կողմը կրակել է հայկական դիրքերի և խաղաղ բնակավայրերի ուղությամբ։ Արձակված կրակոցների հետևանքով տուժել է թաղավարտ համայնքի բնակիչներից մեկի տունը։ Տանողությամբ արձակված կրակոցներից 3 գնդակ խոցել են տան պատը, 1 գնդակ ննջասենյակներից մեկի պատուհանը, հայտնում է Արցախի մարդիրավունքների պաշտպանը։ Տանը բնակվում են 6 քաղաքացիական անձինք, որոնցից մեկ անչափահաս երեխա։ Կեսգիշերն անց ադրբեջանական կողմը շարունակել է կրակոցները, որոնց հետևանքով տուժածներ և նյութական վնաս չի արձանագրվել։ Դեպքի վերաբերյալ տեղեկացվել են ռուս խաղապահներն ու Արցախի իրավապահ մարմինները։ Արցախի մարդիրավունքների պաշտպանը նշում է, խիստորակարգային է հրադադարի խախտման բոլոր դեպքերի առնչությամբ համապարփակ քննությունը, այդ թվում ռուս խաղապահների ներգրավվածությամբ։ Վարանդայի Ֆիզուլի շրջանում այսօր իրականացված որոնողական աշխատանքների արդյունքում հայտնաբերվել է ևս 2 զինծառայողի աճյուն, հայտնում է Արցախի արտակարգ իրավիճակների պետական ծառայությունը։ Զինադադարին հաջորդած 10 ամիսների ընթացքում Արցախի գրավյալ տարածքներից ընդհանուր տարհանվել է 1659 աճյուն։
Հայաստանի նախկին գլխավոր դատախազ քնչական կոմիտեի նախկին նախագահ Վան Հովսեփյանը ձերբակալվել է նրան մեղադրանքի առաջադրվել 190 միլիոն դրամ կաշառք ստանալու պաշտոնավարելու ժամանակ ձեռնարկատիրությամբ զբաղվելու 800 միլիոն դրամ արժեքով գույքի հափշտակության համար։ Այս մասին հայտնում է հատուկ քնչական ծառայությունը մանրամասնելով 2004 թվականից մինչև 2013 թվականը զբաղեցնելով գլխավոր դատախազի, իսկ 2014-ից 18 թվականները քնչական կոմիտեի նախագահ պաշտոնները հիշալ ժամանակահատվածում փաստացի մասնակցել է ձեռնարկատիրական գործունեություն իրականացնող մի շարք սահմանափակ պատասխանատվության ընկերությունների կառավարմանը, բացի այդ ստացել է առանձնապես խոշոր չափերով 190 միլիոն դրամ կաշառք և խարդախության եղանակով կատարել առանձնապես խոշոր չափերով 800 միլիոն դրամ գույքի հափշտակություն։ Աղվան Հովսեփյանին մեղադրանք առաջադրվել նաև հանցավոր ճանապարհով ստացված առանձնապես խոշոր չափերով ընդհանուր 1.299.404.000 դրամ գույքը օրինականացնելու փողերի լվացման համար։ Հազգային ժողովի ընդդիմադիր Հայաստան խմբակցության պատգամավոր Գեղան Մանուկյանին ծեծի ենթարկելու դրվագով հարուցվել է քրեական գործ։ Այս մասին հայտնել են հատուկ քնչական ծառայությունից։ Խորհրդարանում վերջերս տեղի ունեցած ծեծու ջարդի դեպքերի վերաբերյալ նախապատրաստված նյութերի հիման վրա որոշում է կայացվել քրեական գործ հարուցելը մերժել։ Գլխավոր դատախազությունը հերքում է, որ ձերբակալված մակեդոնացի դիվանագետը Հայաստանի ծարտերկիր է փորձել տեղափոխել Սերժ Սարգսյանի եղբայր Լևոն Սարգսյանին։ Այդ անձի նկատմամբ քրեական հետապնդում հարուցվել է և հետախուզում հայտարարվել բոլորովին այլ։ Հայաստանի քաղաքացի չհանդիսացող անձի ապօրինի կերպով Հայաստանի պետական սահմանը հատելուն օժանդակելու կապակցությամբ, եթե մակեդոնական կողմը տիրապետում է կոնկրետ այլ փաստերի, կխնդրեին ուղղակի դրանք փոխանցել Հայաստանի իրավասու մարմիններին։ Այս մասին հայտնել են գլխավոր դատախազությունից։ Հիշեցնենք, մակեդոնական ԶԼՄ-ները հաղորդել էին, թե մակեդոնացի դիվանագետը վարձու ինքնաթիռով և կեղծ անձնագրով օգնել էր Հայաստանից հեռանալ Սերժ Սարգսյանի եղբայր Լևոն Սարգսյանին։ Ավելի վաղ գլխավոր դատախազի խորհրդականը հայտնել էր, որ Հայաստանի պահանջով ձերբակալվել է ՀՀԿ-ում Հյուսիսային Մակեդոնիայի առաքելության ղեկավարի տեղակալ Միլե Միլենկովսկին, վերջինս Հայաստանին հանձնելու համար Սերբիայի պատկան մարմիներին դիմելու նպատակով դատախազությունը փաստը թղթեր է պատրաստում։ Ռոբերտ Քոչարյանի և Հայաստանի նախկին փոխվարչապետ Արմեն Գևորգյանի գործով դատական նիստն այսօր հետաձգվել է։ Դատավոր Աննա Դանիբեկյանը հետաձգել է նիստը, որպեսզի նախկին փոխվարչապետը կարողանա նոր պաշտպան ներգրավել այս գործով։ Դատական հաջորդ նիստը կկայանա սեպտեմբերի 28-ին։ Այսօրվա նիստի Ներիկ Ալեքսանյանը հայտարարել է, որ հրաժարվում է այս գործով լինել Արմեն Գևորգյանի պաշտպանը, ըստ փաստաբանի պատճառը դատավոր Աննա Դանիբեկյանն է։ Սեպտեմբերի 15-ից մեկնարկում են նոր երամիսյա հավաքներ, հայտնում է Պաշտպանության նախարարությունը։ Դրան կտևեն մինչև դեկտեմբերի 15-ը։ Ըստ անհրաժեշտության հավաքների մասնակիցները կներգրավեն նաև մարտական հերթապահության։ Վարժական հավաքները հայտարարվում են պայեստազորում հաշվառված քաղաքացիների ռազմական ունակությունների կատարելագործման, մասնագիտական վերապատրաստման, մասնագիտական պատրաստման, բարձրագույն կրթություն ունեցող ենթասպայական կազմից պայեստազորի սպաների պատրաստման նպատակով։ Նախարարությունից զգուշացնում են, հավաքներից խուսափելն առաջացնելու է քրեաիրավական հետևանքներ։ ՀԱՊԿ-ը եռօրյա զորավարժությունները սկսել Ղրղստանում, որոնք ռազմական կառույցի հաղորդմամբ անհրաժեշտ են Աֆղանստանում իհայտ եկած նոր իրավիճակին պատրաստվելու և արձագանքելու համար։ Պաշտոնական հաղորդագրության համաձայն վարժանքներին մասնակցում են Ռուսաստանի, Ղազախստանի և Ղրղստանի զինծառայողները։ Հայաստանում անցած 1 օրում կորոնավարակի դեպքերի թիվն աճել է 501-ով, հիվանդությունից մահվան 15 դեպք է գրանցվել, հաղորդում է առողջապահության նախարարությունը։ COVID-19-ից տվյալ պահին Հայաստանում բուժվում է 9702 մարդ։ 1 տեղաչափով սահմանափակվող ռուսական Sputnik Light պատվաստանյութը հաստատվել է Հայաստանում օգտագործման համար, հայտնում է ռուսական TASS-ը։ Sputnik Light-ը նոր պատվաստանյութ չէ, այն պարզապես նույն Sputnik V պատվաստանյութի առաջին տեղաչափն է։ Այժմ մի քանի երկրներում, Արգենտինայում, Ադրբեջանում և Միացյալ Արաբական Էմիրություններում փորձարկում են ոչ միայն Sputnik Light-ի արդյունավետությունը, այլև հնարավոր համադրությունը կորոնավիրուսի դեմ այլ պատվաստանյութերի հետ։ Սեպտեմբերի 5-ի դրությամբ Հայաստանում կատարվել է 303325 պատվաստում, դրանք իրականացվում են կորոնավակով, AstraZeneca-ով, Sputnik V-ով և Sinopharm-ով։